Քիչ առաջ ավարտեցինք ներքին գործերի նախարարության տարեկան հաշվետվության քննարկումը եւ մի թիվ կա, որով ուզում եմ հաճույքով կիսվել։ 2025 թվականին 8660 Հայաստանի Հանրապետության քաղաքացի ավել է մուտք գործել մեր երկրի տարածք, քան ելք է գործել Հայաստանի Հանրապետությունից։ Նման վիճակագրություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ելքի ու մուտքի տարբերության մեր երկրում վարվում է 2010 թվականից եւ առաջին անգամ է, որ մենք ունենք դրական տարբերություն, այսինքն առաջին անգամ է, որ Հայաստանի Հանրապետություն քաղաքացիները ավելի շատ մուտք են գործել, քան հեռացել են Հայաստանի Հանրապետությունից։ Սա մի փաստ է, մի թիվ է, որով արժի, որ մենք բոլորս իրար շնորհավորենք եւ նաեւ փորձենք մտածել, իսկ ինչն է այս թվի, այս վիճակագրության պատճառը։ Կարծում եմ, երկու ակնհայտ պատճառ կա։ Դրանցից մեկը խաղաղությունն է, երկրորդը տնտեսական զարգացումը կամ խաղաղության պայմաններում տնտեսական զարգացումը եւ ուշադրություն դարձրեք, սա խաղաղության, այսինքն 2025 թվականը խաղաղության ընդամենը առաջին տարին է, առջևում խաղաղության այսպիսի բազմաթիվ տարիներ են եւ այսպիսի նորանոր ու հաճելի վիճակագրություններ։ Շնորհակալ եմ։